ախտենց, ուզում ես ձեզ մի բան ասեմ, ուրեմն մենք գրեթե այլախոհ չունենք, որովհետև բոլոր ձեր նշված մարդկանց անունները հիմա անունները չտամ, բայց ասեմ, այդ բոլոր մարդկանցից, այդ 10 պայմանական մարդկանցից 8-ը եւ նույնիսկ 9-ը փորձել են կապ հաստատեն իշխանության հետ եւ գան մեզ ծառայեն եւ ընդհանրապես այլախոհ չեն եղել։ Ուրեմն ասում եմ, կրկնում եմ։ Չէ, այստեղ անուններ Ուրեմն անուններ չեմ տալու, ոչ։ Կարամ սենց մի հատ օրինակ բան դրվագ պատմեմ, որ երկու այժմ ընդդիմադիր դիրքերից հանդես եկող քաղաքական գործիչ, ռեստորանի անունը չտամ, իմ հետ հանդիպում էին եւ մեկը եկել էր ինձ ներկայացնում էր, ասում էր դե այնուամենայնիվ աշխատեք իրա հետ, էլի ինչ կլինի։ Ժողովուրդ, հարգեք, բերանս մի բացեք, թե չէ բոլորի դիմակները այսինքն կբացեմ, այսինքն հերթով կասեմ, դրա կարիքը չկա, դրա կարիքը չկա, դրա կարիքը չկա։ Այդ մարդիկ սուսուփուս կնստեն իրանց տեղերում, երբ որ այդ մարդը ծպտուն կհանի, ես կգամ եւ կասեմ հարգելիս, այդ որ քաղաքական հետապնդում է, այդ որ դու այլախոհ ես, բա ինչի իր այսինչ մարդու հետ, տենց մի քիչ գեր մարդ էր այդ մարդը, եկել իմ մեր շենքի տակի ռեստորանում իմ հետ հանդիպում էր եւ ասում էր, դե ինչ կլինի, աշխատեք էլ ինքը պատրաստ է, մեկը ինքը լավ թեկնածու է։